Ես ելնելով այն բոլոր մտքերից, որ ստեղ արտահայտվել են, մի հատ երկու սենց ընդհանուր հարցադրումներ կանեմ։ Նու առաջինը, տեսեք, լսումներ, մարտահրավերներ, թե հնարավորություններ։ Եկեք միանգամից արձանագրենք մի բան։ Ցանկացած պետության համար մարտահրավեր է տնտեսական մեկուսացումը, այդ մարտահրավերը։ Տնտեսական համագործակցությունը դա հնարավորություն է։ Եվ ինչքան շատ ես դու իրացնում այդ հնարավորությունը, այդքան դրանից միայն շահում է պետությունը։ Ընդ որում, խոսքը վերաբերում է ցանկացած ուղղությամբ։ Տվյալ պարագայում մենք խոսում ենք եվրասիական տնտեսական միության մասին, և շատ կարևոր է գիտակցել, որն է առանձնահատկությունը։ Դա միակ կազմակերպությունն է, որտեղ որոշումներ մենք ինքներս ենք կայացնում կոնսենսուսով մնացած անդամների հետ։ Սա էական տարբերություն է, այսինքն բոլոր անդամ պետությունները շահագրգիռ են, որպեսզի այդ տարածքում տնտեսությունը աճի, որովհետև այդ գումարները մաքսատուրքերից հավաքվում են մի ընդհանուր տեղ, որից հետո նախապես որոշված տոկոսադրույթները բաշխվում են, այսինքն Հայաստանը շահագրգիռ է, որ Ռուսաստանի տնտեսությունը աճի, և այդպես ցանկացած այլ պետություն։ Սա շատ կարևոր առանձնահատկություն է, որ մենք գիտակցենք։ Հասկանալի է, որ մրցակցություն կա, կա ցանկացած տարբեր մակարդակների մրցակցություններ, բայց կա այս պարագայում ընդհանուր շահ, որ մեզ բոլորից միավորում է։ Մեր տնտեսությունների հետ տարածքի պետք է զարգանան, դրանից բոլորն են շահում։ Այդ տեսակետից, երբ որ մենք խոսում ենք նրա մասին, որ Հայաստանը իր շահերը, մենք պետք է նայենք նաև, գիտեք ինչ, տիրոջ աչքով, որովհետև մենք հենց այնտեղ ենք գտնվում։ Եվ բնական է, քանի որ բոլոր որոշումները կայացվում են կոնսենսուսով, ապա բնական է այդ կայացված որոշումների ժամանակ պետք է և ազգային ծրագիր, պետք են և մոտեցումներ, որոնք պետք է նպաստեն նաև Հայաստանին։ Հաջորդ հանգամանքը, որը էլ ավելի ամրապնդում է նախորդ միտքը, ես ցանկանում եմ ձեզ հիշեցնել, որ իհարկե այս միության հիմքում կանգնած են երեք պետություններ, որոնք այդ գործընթացը սկսել էին։ Դա ստեղ հարգաժան դեսպանները նստած են, դա Ռուսաստանի Դաշնությունն է, դա Ղազախստանն է, դա Բելարուսն է։ Բայց մյուս կողմից մենք ոչ թե միացել ենք միությանը, այլ մենք իրավական առումով հանդիսանում ենք հիմնադիր անդամ, ճիշտ այնպես, ինչպես այդ երեք պետությունների, ինչու, որովհետև մենք ոչ թե միացել ենք միությանը, այլ մենք ստորագրել ենք համաձայնագիր միութենական այդ պայմանագրին միանալու մասին։ Դեռ չկար այդ գործող միությունը, կար պայմանագիրը, մենք միացել ենք պայմանագրին, դրանով ձեռք ենք բերել բոլոր այն իրավունքները, որը ունեին նրանք, ովքեր առաջինները ստորագրել էին։ Այդ նույն ճանապարհով գնացել են այդ Ղրղստանը, և այսուհետ էլ որևէ մեկը չի կարող այդ կարգավիճակը ունենալ։ Այսինքն տվյալ պարագայում կան հինգ անդամ, որոնք ըստ էության բոլորն էլ հիմնադիր են։ Իսկ նոր անդամ, եթե հայտնվի, ապա պայմանագիր ունի համապատասխան դրույթներ, որը կանոնակարգում է, ինչ քայլեր պետք է իրականացնի այդ ապագա անդամը, և ամենակարևորը նաև ֆիքսում է, որ բնական այդ ապագա անդամը պետք է գործի պետության և նրա անդամների շահերից։ Այս իմ միտքը նախին ասելուց հետո ես մի հարցի էլ անդրադառնամ։ Տեսեք, խոսվում էր Վեաժողովի մասին, որպես հիմնավորում բերվում էր մոտարկումը օրենքների և այլը և այլը։ Իհարկե դա շատ տրամաբանական է այդպիսի մոտեցում, եթե ասենք խոսում ենք Սևծովյան համագործակցության կազմակերպության մասին։ Բայց եթե խոսքը վերաբերում մի կազմակերպությանը, որ ունի վերազգային մարմին, որը ընդունում է այդ որոշումները բոլորի համար պարտադիր, տարբեր մակարդակով, ինչ մտարկման մասին է խոսքը, ստեղ այլ խնդիր մենք ունենք։ Խնդիրը կայանում է հետևյալն, որ անդամ պետությունները կարող են ընդունել այնպիսի օրենսդրական ակտեր, որոնք կարող են հակասության մեջ մտնել այս եվրասիական տնտեսական միության նպատակներին, չորս կարևորագույն նպատակներին, որոնք են դրանք։ Աշխատուժի ազատ տեղաշարժ, չէ՞, ապրանքների ազատ տեղաշարժ, ծառայությունների կապիտալի, սա է նպատակը։ Եվ եթե որևէ անդամ պետություն ընդունում է որևէ իրավական ակտ, որը դրան խոչընդոտում է, դա համարվում է արդեն սահմանափակում խոչընդոտ, և դրա համար
պետք է իհարկե համապատասխան քայլներ ձեռնարկվեն։ Մենք դեռ երկար ճանապարհ ունենք անցնելու, որովհետև շատ պետություններում կան ներքին օրենսդրական ակտեր, որոնք հակասում են։ Այստեղ խոսվեց վաղորդական իրավունքների մասին, որպես օրինակ։ Այդպիսի օրինակներ շատ կան, բայց եթե մենք դիտարկենք եվրասիական տնտեսական միությունը տիրոջ աչքով, մենք անդամ ենք, մենք այնտեղ կանգ լիարժեք։ Շատ հարցերին մենք այլ տեսակետից կնայենք։ Ես ինչու եմ ասում, այդ վեաժողովի համար այդ բաններ առաջարկում հիմնավորումը, որը տվյալ պարագայում չի աշխատում։ Ընդհանուր առմամբ, եթե մենք անդրադառնանք վեաժողովին, այդ հարցը քննարկվել է դեռ մինչև Հայաստանի հավակնությունները դառնալ Եվրասիական տնտեսական միության անդամ։ Եվ նրանք, ովքեր առաջինն են սկսել, այդ ամենընդմիշտ գաղափարը մերժել են։ Տեսեք, որ բուն պայմանագրում որևէ ձևի այդ մարմինը նախատեսված չի։ Հիմնավորումները եղել են նա, որ դա ավելորդ քաղաքականացվում է, որ սրա նպատակը մաքուր տնտեսական է, ավելին ասեն, պատահական չի, որ նույնիսկ մշակութային համագործակցության մասին որևէ խոսք չկա, այստեղ խոսում են, որ դա կարևոր է։ Եվ ասում են, որ ինչ խնդիր կա, չէ՞, որ մշակութային համագործակցությունը մենք իրականացնում ենք ապահով շրջանակներում։ Իսկ այստեղ բերել մշակութային նաև վիաժողով, դա կարող է քաղաքականացնել։ Դա այն դիրքորոշումն է, դա մեզնից չի գալի, դա այն դիրքորոշումն է, որը եղել է մինչև մեր կողմից բանակցային գործընթացի մեջ մտնելը մեր անդամակության հետ կապված։ Ես ուղղակի ուզում եմ արձանագրել, որ մենք հասկանանք, որ սա ոչ թե մի ֆրակցիայի, մի պետության նախաձեռնությունը պետք է լինի, որ այդ հարցը լուծվի, այլ դա պետք է լինի կոնսենսուս քաղաքական մոտեցումների։ Երևի այսքանը, ինչ որ ես ցանկանում էի ասել, ու ավարտեմ նրանով, եթե սենց ընդհանուր եմ հարցադրումները դնում, գիտեք ինչ, շատ անգամ մեզանում սենց դիսկուրս կա, և կամ։ Ես կարծում եմ դա սխալ է, որովհետև և, այ դա է ճիշտ, որովհետև եթե որ ասում են և կամ, ապա տեսնում են սև ու սպիտակ, կամ սա, դա այդպես չի։ Հայաստանի համար չափազանց ձեռնտու է անդամակցություն Եվրասիական տնտեսական միությանը, նույնքան մեր համար ձեռնտու է համագործակցությունը Եվրամիության հետ, նույնքան մեր համար ձեռնտու է համագործակցությունը, քանի որ մենք ունենք համապատասխան ռեժիմներ Ամերիկայի հետ, Ճապոնիայի հետ, մեր համար չափազանց կարևոր է համագործակցությունը Չինաստանի հետ, մեր հարևան Իրանի հետ։ Դրա համար ես կցանկանայի, որ ավարտելու իմ խոսքը, որ հրաժարվենք և կամ համեմատությունից, այլ արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետության համար ձեռնտու է և բազմակետերով։ Շնորհակալություն։